Աշխատանքային շաբաթը սկսված է, եթերում մոլորակ լրատվականն է, բարև ձեզ։ Եվ այսպես Լոռու մարզպետ Արթուրն Ալբանդյան այսօր անցկացրել է հերթական աշխատանքային խորհրդակցությունը, վերջինս նախ շնորհավորել է երկու նորանշանակ պաշտոնյաներին։ Բոլոր մանրամասները Անահիտ Կարապետյանի տեսանյութում։ Խորհրդակցությունը սկսվեց շնորհավորանքներով։ Մարզպետը շնորհավորեց նորանշանակ փոխմարզպետին Հովհաննես Թադևոսյանին և աշխատակազմի ղեկավար Նարեկ Սարգսյանին պատասխանատու պաշտոններ ստանցնելու կապակցությամբ և մաղթեց աշխատանքային հաջողություններ։ Նա նաև շնորհակալություն հայտնեց նախկին փոխմարզպետ Վանիկա Սատրյանին համատեղ աշխատանքի համար։ Այնուհետ անդրադարձ կատարվեց ստորաբաժանումների անցած շաբաթվա աշխատանքներին։ Լոռու մարզի փրկարարական վարչության պետի տեղակալ ճգնաժամային կառավարման կենտրոնի պետ Արթուր Չատինյանի տեղեկատվությամբ նախորդ շաբաթվա ընթացքում մարզի տարածքում գրանցվել է 18 արտակարգ դեպք, որից 10-ը հրդեհի դեպքեր են եղել։ Ֆինանսական և սոցիալ-տնտեսական զարգացման վարչության պետ Հրայր Պապանի փոխանցումը սեփական եկամուտների պլանի կատարողականը կազմել է 48.9%, հողի հարկինը 37% և գույքահարկինը 46.5%։ Մարզի ղեկավարը տվեց հանձնարական. Մենք տարվա 7-8-ից սկսել այդ պարտքը բացել առաջնը, չի ստացվում այն մոտ։ Պարզ երևում է, որ չի ստացվում, ինչքան կարող փորձեր անել։ Հիմա դրա համար նախատեսված պլանով սեփական երկամուտները ուղղակի պետք է ըստ ամիսների կատարվի։ Պապայանը ներկայացրեց նաև Լոռի Արցախ անձնախմբի նախաձեռնությամբ կազմակերպված մարդասիրական ակցիայի արդյունքները, հանգանակված ֆինանսական միջոցները, հանգանակությունները շարունակվում են, տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի ժամանակավոր պաշտոնակատար Վահե Դոխոյանն է տեղեկացնում։ Կատարված հանգանակությունների վերաբերյալ տեղեկատվություն հրապարակվել է Լոռու մարզթերթում, հեռարձակվել Ֆորտունա հեռուստաընկերության եթերում, տեղադրվել Լոռու մարզպետանի պաշտոնական կայքէջում և մարզպետանի ֆեյսբուքյան էջում, ավելացնում է վերջինս։ Վարչությունների պետերը ներկայացրին ընթացիկ աշխատանքները, անդրադարձ կատարվեց նաև առաջիկա միջոցառումներին, որոնց վերաբերյալ մարզպետը տվեց համապատասխան հանձնարականներ։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը մոր և մանկան այգի, սա հեռանկարն է, իսկ մինչ այդ մաքրում ենք Վանաձորը։ Մանրամասները առաջարկվող տեսանյութում։ Շատ կարևոր է, որ շաբաթօրյակին մասնակցեն և այն անտերբերությունը, որ մի փոքր կա մեր համայնքներում, պետք է կարողանանք վերացնել։ Պետք է կարողանանք վերացնել նաև շաբաթօրյակների միջոցով։ Ապրիլի շաբաթօրյակների ամիսը հայտարված և քաղաքի տարբեր անկյուններում կազմակերպվում են բարեկարգման ու ծառատունկի աշխատանքներ։ Մարզպետանի 50-ից ավելի աշխատակից մարզպետի հետ միասին ձեռնամուխ եղան մարզպետանի հարակից պուրակի գազոնների հարդարմանը, ճիմերից ու աղբի ծանցուղիների մաքրմանը։ Փորձում ենք այսօր բոլորի մեջ աշխուժություն մտցնենք, որ օրինակ ծառայենք բոլորի մոտ, առաջանա նաև իրենց բակերում, քաղաքը բոլորին սա, դրա համար պետք է բոլորս մեր ներդրումը ունենանք։ Մոլումանկան հանգստի գոտի բարեկարգ ու հարմարավետ։ Այս այգու հետ կապված հենց աշխատանքի ընթացքում այսպիսի հեռանկարներ են ծնվել։ Մարզի ղեկավարին կտրում ենք աշխատանքից ու խնդրում կիսվել այդ մտքերով։ Հենց այս պահին որոշում կայացրեցինք, որ եթե այս տարի 2016 թվականին մարզին տրամադրվի հրատապ ծրագրեր իրականացնելու համար ֆինանսական միջոցներ, այս տարածքը մենք երևի բարեկարգենք, այս տարածքում մոր և մանկան հանգստի գոտի դարձնենք։ Սա իհարկե գաղափարը դեռ մի քանի տարի առաջ է ծնվել, բայց ֆինանսական հնարության դեպքում մենք այս տարի այդ իրականություն կդարձնենք և կլինի խաղեր, նստարաններ, լուսավորված և սալիկապատված անցուղիներ, այնպես որ ինձ թվում է մենք կարող ենք այս տարի կյանքի կոչել նաև այս կարևոր մեզ համար ծրագիրը։ Նշենք նաև, որ նախորդ տարիներին ևս նրանց ուժերով ծառատունք էր իրականացվել մարզպետանի հարավային հատվածում գտնվող պուրակում, որը նաև բարեկարգման ու խնամքի կարիք ուներ։ Անահիտ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Շաբաթօրյակ նաև մարզկենտրոնի այլ հատվածներում, այդ մասին էլ կպատմի Հերմինե Յավրյանը։
Վանաձորի Սայատնովայի անվան զբոսայգին է Բանուկ մասից քիչ հեռու։ Բացի պոլիեթիլենե դոպրակներից ու շշերից, այստեղ խոտերի մեջ կարելի է տեսնել 1001 կենցաղային եւ շինարարական աղբ։ Մինչդեռ մի քանի մետրի վրա բառացի օրեն 6 արկղ կա։ Հիմա օրինակ Վանաձորը քաղաքի սիրտն է։ Սա ինչ վիճակ է։ Աղբյուրականները այնտեղ տեղադրած։ Ինչի՞ պետք է, եթե ասենք մի հատ թուղթ կամ ցելոֆոնի կտոր գար այդ քամին բերել, ասենք որ մենք մեղավորենք աղբակրում աղբա եղել քամին բերել է, բայց այլ վառարաններ, այլ լվացքի մեքենաներ, ինչ ասես։ Մարդիկ պիտի մի քիչ իրանք իրենց հաշիվ տան, չէ՞ որ մարդ են իրանք, կենթանական աշխարհի այն կիակն են, որը պիտի ինքը մաքուր ապրի, մյուսներին օրինակ ծառայի։ Մի քիչ մեղադրանքով ասում ես ամենում, իմ ասելես, բայց ուրիշ ինչ ասես։ Այգին նախկինում վարձակալ է ունեցել, այստեղ գործել է նաև մանկական երկաթուղի։ Տարիների ընթացքում կարուսելները դադարել են գործել, այգու այս հատվածը աստիճանաբար ամայացել ու աղբակույտի է վերածվել։ Քաղաքը մաքրելու ու մաքուր պահելու քաղաքապետարանի կոչերը հիմնականում անարձագանք են մնում։ Շատ քչերն են շաբաթօրյակներին մասնակցում, նշում է Վանաձորի փոխքաղաքապետ Նորիկ Սարդարյանը։ Այդ իսկ պատճառով քաղաքապետարանն իր ենթակայության հողակներով ու բուակներով սեփական օրինակով է փորձում սովորեցնել։ Քաղաքի մաքրության 1 ամսյակի շրջանակներում իրականացվող արդեն 3-րդ շաբաթօրյակի ընթացքում Վանաձորի քաղաքապետարանի աշխատակիցները չորացած խոտերից ու աղբից մաքրեցին զբոսայգու տարածքը։ Այն տարածքն մաքրում, որտեղ որ մարդիկ վերցրել են, որպես ինչ-որ շինություն անեն եւ անտերության է մատնված, ոչ շինություն է շարունակվում, ոչ մեջի աղբն է մաքրվում, ստիպված մեկ մեր ուժերով ենք անում։ Մաքրությունը սկսվում է մեր տներից ու մեր բակերից, իսկ քաղաքը մեր բոլորի դեմքն է։ Թե ինչ միջավայրում ենք ապրում եւ ինչ դեմքով ենք ներկայանում հյուրերին, ցույց է տալիս մեր ինտելեկտի մակարդակն ու մեր բնակավայրի նկատմամբ սրտացավությունը։ Ուրիշ երկրներից են գալիս տեսնում, մեզ նայում են այդ աչքերով, աղբին նայելով ապա մեզ մարդին կարծիք են կազմում։ Համեցեք եկեք Նիզամի փողոցը, որտեղ ես եմ ապրում։ Մի գոնե մի հատ սիգարետի կտոր, մի որևէ բան չեք գտնի, որտեղ մարդիկ բարեխիճ իրանց բակերը մաքրում են, ուզում են մաքուր փողոցում ապրեն։ Բոլոր դեպքերում մենք մեր գործը կանենք, դեռ մեկ շաբաթ էլ կաշխատենք, մնացածը կենտրոնացված կերպով կմաքրեն համայնքային ծառայությունները, վերջում հավելեց Նորիկ Սարդարյանը։ Հերմինե Յավրյան, Արայն Ավաքյան, Մոլորակ։ Անտարային եւ 4 խոտածածկի հրդեհներ լորմարզային փրկարական վարչության պետ Հրաչ Անտոնյանը անձամբ է եղել դեպքերի վայրերում եւ ծանոթացել իրավիճակին։ 911-ի այսօրվա օրագիրը ներկայացնում է Վաչե Մատինյանը։ Հարգելի հեռուստադիտողներ, մենք գտնվում ենք Լոռմարզային Փրկարական Վարչությունում, երեկ եւ այսօր մարզում գրանցված արտակարգ դեպքերի մասին կզրուցենք 911 օպերատոր Անի Հարությունյանի հետ։ Կներկայացնենք, քանի հեռախոսազանգ եք ստացել 2 օրվա ընթացքում ճգնաժամային կառավարման կենտրոն եւ ինչ բնույթի հեռախոսազանգեր են եղել։ Ապրիլի 24-ին եւ 25-ին ճգնաժամային կառավարման կենտրոնում ստացվել են ընդհանրապես 150 հեռախոսազանգ, դրանցից մի որոշ մասն է վերաբերել դեպքերին ու ծառայությունների ներգրավվածությանը։ Մասնավորապես ապրիլի 24-ի բավական դեպքաշատ է եղել ճգնաժամային կառավարման կենտրոնում։ Մեր կողմից սպասարկվել է հրդեհի 4 ահազանգ, 2 կենցաղային կանչ, ինչպես նաև ստացվել են մեկ քանի հեռախոսազանգեր, որոնք փոխանցվեցին կոմունալ ծառայությանը։ Մի քանի հեռախոսազանգ փոխանցվել է շտապօգնության ծառայության, ինչպես նաև ստացվել է հեռախոսազանգեր քաղաքացիներից, ովքեր խնդրում են իրենց տրամադրել հոգեբանական խորհրդատվություն։ Դավ, որ համայնքներում են եղել հրդեհները եւ դեպքերը ընդհանրապես որ համայնքներում են եղել, կարող եք նշել։ Իհարկե, երեկվա դեպքերը վերաբերում են Տաշի տարածաշրջանին, Թումանյանի տարածաշրջանին, հրդեհի 1 ահազանգ գրանցվել է Վանաձոր քաղաքում, կենցաղային կանչերը եւ մեծալ այլ հեռախոսազանգերը նույնպես գրանցվել են Վանաձորի տարածքում։ Ինչ վերաբերում է այսօրվա դեպքերին, ապա մինչ այս պահը մեր կողմից սպասարկվել է հրդեհի 2 ահազանգ, մեկը Թումանյանի տարածաշրջանում, մյուսը Բազումի Լեռնաշղթայի արևմուտքից հյուսիս ընկած հատվածում։ Դե հրդեհների եւ այլ դեպքերի ընթացքում դժվարացներ գրանցվել են։ Բարեբախտաբար այս 2 օրվա ընթացքում սպասարկված դեպքերի արդյունքում դժվարացներ եւ սոհեր չունենք։ Լավ, եղանակը առաջիկա ինչպեսին է լինելու։ Ապրիլի 26-ին սպասվում է առանձնատեղումների եղանակ, ջերմաստիճանի կտրուկ փոփոխություններ չեն ակնկալվում, հաջորդ 2 օրերին երեկոյան ժամերին կդիտվի կարճատև անձրև և ամպրոպ, տեղ-տեղ քամուշ գնացում 25-30 մետր վարկյան արագությամբ, նաև հնարավոր է կարկուտ։ Վերջին շրջանում անտարային հրդեհների թիվը ավելացել է, կնշեք վերջին հրդեհը, որ Լեռնաշղթայում է գրանցվել եւ ինչ հրդեհ մակերեսով հրդեհ է եղել։
Վերջինը գրանցվել է Բազումի լեռնաշղթայում, ինչպես ասացի, արևմուտքից հյուսիս ընկած հատվածում է անտառային հրդեհը, դեպքի վայր մեկնել է ԼՄՓՎ օպերատիվ խումբը, վարչության պետ գնդապետ Անտոնյանի գլխավորությամբ։ Մակերեսի առնչությամբ այս պահին տեղեկատվություն չենք կարող հայտնել, քանի որ դեպքը դեռ սպասարկման փուլում է։ Հարգելի հեռուստադիտողներ, հիմա դիտենք տեսանյութ անտառային հրդեհների վերաբերյալ, որից հետո կվերադառնանք և կզրուցենք Լոռու մարզային փրկական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնի պետ Արթուր Չատինյանի հետ։ Նորին անտառային հրդեհների թիվը աճել է։ Լոռու մարզային փրկական վարչության պետ Հրաչ Անտոնյանը փրկարարների հետ այցելել է Բազումի լեռնաշղթայի արևմուտքից հյուսիս ընկած հատվածը։ Լեռնաշղթայի տարբեր հատվածներում նկատվել են կրակի օջախներ։ Փրկարարական վարչության Գուգարքի հրշեջ փրկարարական ջոկատի հրամանատարի տեղակալ Վահագ Սողոմոնյանը նշեց, որ ներկայումս անտարածածկ վայրերին վտանգ չի սպառնում։ Հիմնականում այրվում է 4 խոտածածկույտ, այս պահի դրությամբ անտառային շերտին դեռևս վտանգ չի սպառնում, բայց կրակի հետագա տարածման ընթացքում մեր կարծիքով հնարավոր է, որ կրակը սպառնա նաև անտառային շերտին։ Փրկարարական վարչության կողմից կատարվում են հրդեհաշիշման աշխատանքներ կրակի տարածումը կանխելու նպատակով։ 2016-ից մինչ օրս գրանցվել է հրդեհի 88 դեպք, որից 16-ը անտարածածկ, 46-ը 4 խոտածածկ տարածքի, իսկ 26-ը այլ հրդեհի դեպք։ Վաչե Մատինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Շարունակում ենք 911-ի օրագիրը, հիմա կզրուցենք Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնի պետ Արթուր Չատինյանի հետ։ Պարոն Չատինյան, կներկասնեք մինչ օրս, տարեսկզբից մինչ օրս, քանի անտառային հրդեհ է գրանցվել։ 2016 թվականին մինչ օրս ճգնաժամային կառավարման կենտրոնում գրանցվել է 88 հրդեհ, որից 16-ը անտառային տարածքի և 46-ը 4 խոտածածկի։ Պարոն Չատինյան, կներկասնեք վերջին շրջանում անտառային հրդեհները ինչու են շատացել։ Հրդեհների առաջացման պատճառները չեն կարող կոնկրետ ասել, բայց մարդկային գործոնը առկա է, որովհետև այդ քանակի հրդեհներ ինքնաբռնկման չեն ենթարկվի։ Պարոն Չատինյան, վերջին հրդեհները որտեղ են տեղի ունեցել անտառային և ինչ մակերես են զբաղեցրել։ Ներկայիս պահին հրդեհը ընթանում Բազումի լեռնաշղթայի գագաթներից մեկում, որտեղ կատարում են մարման աշխատանքներ, ընդգրկել է մի քանի տասնյակ հեկտար տարածություն։ Իսկ մի քանի րոպե առաջ ահազանգ ստացանք, որ Սուլեմանի անտառներում նոր օջախ ունենք հրդեհի։ Հիշեցնեմ, զրուցում ենք Լոռու մարզային փրկարարական վարչության ճգնաժամային կառավարման կենտրոնի պետ, Լոռու մարզային փրկարարական վարչության պետի տեղակալ Արթուր Չատինյանի հետ։ 911 օրագրի համար այսօր այսքանը։ Այսքան այս թողարկման համար, մնացեք խաղաղությամբ և շարունակեք դիտել Ֆորտունա, ցտեսություն։